Լրատվական ռադիոյի եթերում թարմ ուղեղով հաղորդաշարն է բարի օր տաղավարում Լիաննա Խաչատրյանն է։ Այսօր մեր հյուրերն են մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի տնօրեն, կենսաբանական գիտությունների դոկտոր Արսեն Առաքելյանը, բարև ձեզ, եւ կենսաբանական գիտությունների թեկնածու Շվեդիայի Կարոլինսկա ինստիտուտի գիտաշխատող Լիլիթ Ներսիսյանը, բարև ձեզ։ Հայաստանի կենսաինֆորմատիկայի ինստիտուտ գիտակրթական հիմնադրամի մասին վերջերս դուք գրեցիք, որ ստեղծվում է, կուզեի խնդրեի ներկայացնեք, ինչ այն իրենից ներկայացնում եւ ինչ նպատակներ է հետապնդում։ Խնդրեմ։ Հիմնադրամը ինքը միտված է նրան, որպեսզի Հայաստանում զարգացնի կենսաբժշկությունը, ընդ որում կենսաբժշկության արդիական հատվածը։ Աշխարհում այս վերջերս կենսաբանության ոլորտում, թե կենսատեխնոլոգիաների, թե կենսաբժշկության ոլորտում տեղի է ունեցել տեխնոլոգիական զարգացում եւ քանի գնում ավելի ու ավելի մեծ ծավալի տվյալներ են ստացվում լաբորատորիաներում, որոնք անհրաժեշտ է վերլուծել եւ պարզ վիճակագրական մեթոդներով դրանք չեն վերլուծվում, ստեղծագործական մոտեցում է հաճախ անհրաժեշտ լինում եւ ալգորիթմիկ եւ համակարգչային ծրագրերի մշակման մեջ կենսաինֆորմատիկայի դերն է ակտուալ դառնում եւ կենսաինֆորմատիկան ինքը դառնում է ամենապահանջված մասնագիտություններից մեկը 21-րդ դարի կենսաբանության ոլորտում եւ առանց կենսաինֆորմատիկայի հիմա կենսատեխնոլոգիայի եւ կենսաբժշկության ոլորտ ճյուղերի զարգացումն անհնար է։ Եվ հիմնադրամը ինքը ստեղծված է հենց այդ մասնագիտական բացը լրացնելու եւ մարդկային ներուժ ստեղծելու, որը թույլ կտա Հայաստանում նույնպես տվյալների վրա հենված արդիական կենսաբժշկական հետազոտություններ եւ նաեւ կենսատեխնոլոգիա զարգացնելու։ Որ խնդրեմ օրինակով կներկայացնեք, ինչպես է դա աշխատում, ամենապարզ։ Ամենապարզ օրինակը, օրինակ կենսաբժշկության ոլորտում, դա մարդկանց գենետիկական եւ էպիգենետիկական եւ այլ մակարդակների մարդկանց կենսաբանության վերլուծությունն է հիվանդությունների կանխորոշման, ախտորոշման եւ ճշգրիտ բուժման նպատակով եւ այս հետազոտությունները ամբողջ աշխարհում տեղի են ունենում տվյալահեն մակարդակով Եվ ստեղծվում են տարբեր տիպի բազաներ, տվյալների բազաներ, այդ տվյալները վերլուծվում են տարբեր կոնսորցիումների եւ գիտական խմբերի կողմից եւ իրենց արդյունքները այնուհետեւ կիրառական նշանակություն են ունենում տարբեր դեղագործական ընկերություններում, կենսատեխնոլոգիական ընկերություններում։ Կենսաբանությունը որպես գիտության ճյուղ միշտ եղել է քանակական։ Տարբեր ժամանակ կենսաբանները տարբեր բաներ են հաշվարկել, չափել, գրանցել։ Ու եթե 100 տարի առաջ կանոնը բավարար կենսաբանի որպեսի ճյուղերի երկարությունը չափեր կամ չգիտեմ առանձնյակների քանակը հաշվի նշանի տեղ, ապա հիմա տվյալների տեղանում ահավոր ծավալների կուտակում։ Այդ տվյալների մեջ մարդիկ կորում են, դրա համար անգամ տերմին են հորինել անգլերեն, կոչվում է data flood, տվյալների տեղատարափ, երբ որ կա այնքան ինֆորմացիա, որ դու ֆիզիկապես ի վիճակի չես արդեն առանց գերհզոր համակարգչային ռեսուրսների օգտագործման այդ տվյալները ցակես գիտելիք, որտեղ տվյալները ինքնանպատակ չեն, ինքնանպատակը այդ տվյալներից ստանալ ինչ-որ քաղել գիտելիք, ու այս տեխնոլոգիաները, որոնք որ հիմա արդեն ի հայտ են եկել, պարտադրում են կապը կենսաբանության եւ համակարգչային հաշվողական գիտությունների միջեւ, որովհետեւ այլապես դա հնարավոր չի լինի անել։ Նկատի բերած օրինակին ես կարող եմ եւս մեկ օրինակ ավելացնեմ։ Մենք հիմա ծրագիր ենք անում Հայաստանի խաղողի գենետիկական վերլուծությունների եւ բնութագրման տարբեր սորտերի եւ կարելի է անել առանց կենսաինֆորմատիկայի, առանց նմանատիպ փորձերի, ունեք պատվաստել իրար, սպասել ինքը կաճի ինչ-որ ժամանակ հետո կտեսնես արդյոք լավն է թե լավը չի, իսկ կենսաինֆորմատիկան համակցված գենետիկական վերլուծությունները թույլ տալիս այդ ամբողջը կանխատեսել, կանխագուշակել եւ արդեն հազարավոր փորձերի փոխարեն դու կանես 1-2, բայց արդեն շատ ավելի թիրախավորված, ու դրա համար պետք է
ունենաս մասնագետ, որը կարողանա այդ տվյալները վերլուծի եւ այդ տվյալների հիման վրա կարողանա ճիշտ եզրակացություններ տալ, որոնք որ հետո ավելի քիչ ռեսուրսների օգնությամբ կարելի է հաստատել կամ հակառակը հերկել։ Ես ճիշտ եմ հասկանում, որ հիմա մենք այնպես չի, որ 0-ի վրա ենք, այ դուք ասացիք, որ մենք հիմա այս ուղղությամբ աշխատում են, այսինքն որոշակի մասնագետներ այս ուղղությամբ կա, ինչ որ փորձ արվում է Հայաստանում, այնպես չի, որ մենք նոր պետք է ամեն ինչ 0-ից ներդնենք սովորել։ Չէ, իհարկե ոչ։ Կենսաինֆորմատիկայի ոլորտի զարգացումը Հայաստանում երևի սկսել է 90-ականների վերջից։ Հիմնականում իհարկե ունենալով շատ լավ դպրոց կենսաֆիզիկայի ոլորտում առաջի ուղղությունը, որ սկսեց զարգանալ, դա այսպես կոչված մոլեկուլային մոդելավորման հատվածներ կենսաինֆորմատիկա, ուղղված տարբեր մոլեկուլների կառուցվածքի կանխագուշակմանը, իրենց փոխազդեցությունների եւ այլն այդ ուղղությամբ։ Մոտավորապես 2010-ի կողմերից արդեն իմ խումբը ձևավորվեց եւ մենք արդեն սկսեցինք զբաղվել գենոմի կենսաինֆորմատիկայով, այսինքն գենոմային տվյալների վերլուծությամբ, ինչի որովհետև այդ ժամանակ այդ տեխնոլոգիաների ի հայտ գալը, որոնք որ թույլ են տալիս հետազոտություններ իրականացնել ամբողջ գենոմի մակարդակով, 40 միլիոն տարբեր մուտացիաների միաժամանակ, այսինքն շատ մեծ ծավալի տվյալների ու այդ դա հիմք հանդիսացավ հենց անձնավորված բժշկության տվյալների հենքի վրա հիմնված կենսաբանական հետազոտությունների եւ մեզ այդ ուղղությունը ավելի գրավեց քան թե մոլեկուլային մոդելավորումը եւ մենք սկսեցինք այդ ուղղությամբ անել հետազոտություններ Հայաստանում խումբը արդեն մոտ 10 տարի է գործում է մենք կամած էվոլյուցիոն ճանապարհով զարգանում ենք սկսեցինք ես ու Լիլիթը մոտապես 10 տարի առաջ հիմա մենք արդեն 7 հոգի ենք կամ 8 հոգի որոնք զբաղվում են այդ ուղղությամբ ունենք բազմաթիվ կապեր մեր արտասահմանյան գործընկերների հետ ու ասել որ հիմա անապատում ենք տենց չի բայց ասել որ ունենք շատ հզոր զարգացած այդ հատվածը նույնպես ճիշտ չի եւ երևի ամբողջի նպատակը այս հիմնադրամի կանոնն որպեսզի եղած բազայի եւ եղած հենքի վրա այդ ուղղությունը առավել եւս զարգացնել Հայաստանում որտեղ ինքը շատ պահանջված եւ բարձր պոտենցիալ ունեցող գիտական Հայաստանի համար ինքը պահանջված է դուք այդպես եք գնահատում թե ինքը ընդհանրապես գիտական, այսպես ասենք, աշխարհում պահանջված ոլորտ է Հայաստանի համար, որովհետև մեզ մոտ առաջին հարցը, չէ՞, մեր ինչին է դա պետք։ Մարդիկ հարցնում են։ Դու աշխարհի մասին դու ասա, Հայաստանի մասին ես կասեմ։ Աշխարհի մակարդակով կարող եմ վերել որոշակի թվեր, տարբեր բաները այդ հարցաշարները եւ այլն ցույց են տալիս, որ թե գիտության եւ թե արդյունաբերության ոլորտում կա կենսաինֆորմատիկայի մասնագետների պահանջ ու նախնական գնահատականներով մոտ 60% ավել մասնագետ է պետք գիտության ոլորտում եւ մոտ 45% ավել մասնագետ կենսաինֆորմատիկայի պետք է դեղագործության ոլորտում, ընդ որում սա բերում է մոտ 5 տարի առաջվա տվյալներ, հիմա շատ ավելի շատ են Երբ խոսում ես կամայական, օրինակ ֆարմա ընկերության ներկայացուցչի հետ ու հարցնում թե իրենց ամենամեծ խնդիրը այսօր որն է, իրանք ասում են, որ կենսաինֆորմատիկայի մասնագետների խնդիր ունեն, տվյալներից կենսաբանական գիտելիք քաղելու խնդիր ունեն եւ ամբողջ աշխարհում այս խնդիրը դրված է կենսաինֆորմատիկայի մասնագետը ինքը խնդիր չունի որևէ տեղ աշխատանք գտնելու։ Փաստորեն մենք ազգովի սխալ ենք անում, որ իրավաբան ենք դառնում եւ միանշանակ եթե դրա մասին է խոսքը միանշանակ կենսաինֆորմատիկան լավագույն ուղղությունն է, որպեսզի ձեզ ապահով զգաք մոտ ապագայում։ Հայաստանում իրավիճակը մի փոքր այլ է Պետք է խոսել նրա մասին, որ կրթություն, գիտություն, արդյունաբերություն այդ խողովակը այս ոլորտում մի փոքր
մի փոքր չէ բավականին լավ չի աշխատում, ընդ որում չի աշխատում եւ ներքևի հատվածից եւ վերևի հատվածից։ Բոլոր ուղղություններով։ Եվ հավի ձվի այսպես պատմություն է, որովհետեւ ճունենք կենսատեխնոլոգիական արդյունաբերություն եւ պահանջարկ չկա այդ, այսինքն այդ ուղղությամբ չի քաշում, հա, մասնագետների պահանջարկ չկա, իսկ մենք գիտենք, որ արդյունաբերությունը ամենամեծ հոսքն է պահանջում մասնագետների գիտությունը ինքը այդքան բան չի ապահովում։ Իսկ կենսատեխնոլոգիական պահանջարկ չկա, քանի որ կենսատեխնոլոգիական ընկերությունները իրենք հիմնվում են այն երկրում, որտեղ կա արդեն թե ենթակառուցվածք, թե մարդկային ներուժ։ Համասարաններում կան որոշակի դասընթացներ կամ ծրագրերում տարբեր համասարանների կան կենսաինֆորմատիկական հատվածներ, բայց չկա հենց կենսաինֆորմատիկայի չկա ծրագիր, որը ամբողջությամբ կենսաինֆորմատիկա է դասավանդում, նույն խնդրի պատճառով, որովհետև հետո ավարտելու դեպքում ուսանողները արդեն իրենց աշխատանքը պետք է որոնեն այլ տեղերում, ընդ որում բավականին հեշտ է Հայաստանից նույնիսկ հեռակա աշխատել կենսատեխնոլոգիական տարբեր ոլորտներում Հայաստանում լինելով։ Եվ իրականում նախորդ հարցին, եթե անդրադառնանք, արդյոք Հայաստանում կա ներուժ եւ այլն, այս խողովակի առողջացմանը կարելի է տարբեր տեղերից մոտենալ եւ մենք կարծում ենք, որ հենց կենսաինֆորմատիկայի գիտահետազոտական հատվածից սկսելը ամենա եւ ճիշտն է եւ հնարավորը, հենց ելնելով նրանից, որ մենք ունենք մասնագետներ արդեն, այսինքն այդ ռեսուրսը կա, եւ երկրորդը ինքը այս խողովակի տարբեր հենց հատվածների վրա կարող է աշխատել, այսինքն մեր նպատակը հենց ներուժ ստեղծելն է, այսինքն մարդկային ներուժ ստեղծելը, որը կնպաստի հետագայում թե կրթության բարձրացման այս ուղղությամբ, թե միգուցե, չգիտեմ, արտասահմանյան որոշակի ընկերություններ փորձեն այդ ուղղությամբ։ Նայ, կենսաինֆորմատիկայի ոլորտի զարգացումը, եթե զուգահեռ տանք, շատ պետք է նմանվի ՏՏ ոլորտի զարգացման 20-30 տարի առաջ, հա, որովհետև այդ այն ոլորտներն են, որտեղ ներդրումային յանք շատ ներդրումային ոլորտներ չեն, ծախսատարության տեսակետից, հա, բան չի, մեքենաշինություն չի կամ հանքարտադրություն չի, որտեղ ձեզ այդ ամբողջ քեզ տարածք է պետք եւ այլն, հա, ինչ-որ մեծ շատ թանկարժեք սարքավորումներ, պետքա մարդկային ներուժ։ Ու եթե վերցնենք այդ տեսակետից, Հայաստանին պետք է, որովհետեւ դա կարող է հանդիսանալ մոտակայքում տնտեսության եւս մեկ ոլորտ, որը կարող է ապահովի բավականաչափ մեծ ներդրումներ տնտեսության մեջ։ Բացի դրանից, ոլորտի բուն զարգացումը հետևից կբերի նաև այդ գրադիենտով արդեն այն ոլորտները էլի կենսաբժշկության, որոնք արդեն պահանջում են մեծ ներդրումներ, որովհետև հիմնական ոնց որ կարևոր մասը արդեն ապահովված կլինի Հայաստանի։ Եվ բացի դրանից, անգամ եթե մենք չունենք այս բան զարգացած կենսատեխնոլոգիաներ կամ կենսաբժշկության ոլորտներ, ամեն դեպքում պահանջարկը կա, հա, օրինակ նույնիսկ այս կորոնավիրուսի հիմա այդ համաճարակի հետ կապված կամ համավարակի հետ կապված շատ կարևոր հարց է հասկանալ ինչ տեսակի շտամեր են, հա, վիրուսի շրջանառում երկրում, արդյոք կան այն վտանգավոր շտամերը, որոնք ոնց մասին արդեն բոլորս գիտենք, հա, հյուսիսը, հարավային։ Ես մի շխարում եմ հարավային Աֆրիկան, թե լինի անգլիական, թե նոր ի հայտ եկած Ամերիկա միջնորդեղ, այդ հետազոտությունը իրականացնելու համար պետք է երկու բան ենթակառուցված, որպեսզի մենք կարողանանք տվյալներ ստանանք մեր վիրուսների վերաբերյալ գենետիկական եւ մարդիկ, ովքեր տվյալները կվերլուծեն եւ կասեն արդյոք կան թե չկան։ Հիմա մենք նմանատիպ հետազոտություն արել ենք արդեն Հայաստանում, ոչ շատ մեծ քանակ նմուշների համար, բայց ամեն դեպքում մենք այցենք եւ այդ մեր շրջանակում մեր հետազոտությունները տեսանք, որ այդ վտանգավոր շտամերը չկան։ Բայց եթե այդտեղ չլիներին մարդիկ, ովքեր կարողանային անեն սեկվենավորում, չլիներին մարդիկ, ովքեր կարողանային վերլուծություններ անեն տվյալների, մենք էլի մնալու ենք սպասելու, մինչև որ մեկ ուրիշը դա աներ եւ մեզ հետո հայտներ։
Մի հետաքրքիր բան մտքովս անցավ, չգիտեմ որքանով եմ ճիշտ, այն որ մենք մեծ հաշվով շատ շուտ հենց Չինաստանից իմացանք նոր վիրուսի գոյության մասին, նաև դրա հիմնական պատճառներից մեկն այն էր, որ Չինաստանում շատ արագ գրեցին եւ վիրուսի միանշան գենետիկական հատկանիշները հասկացան արագ, այսինքն մենք կոպիտ ասած ժողովրդի լեզվով ասած բանը բանից կանցներ նոր կհասկանանք որ սա ինչ որ նոր հիվանդ։ Ես դա սիրում եմ որպես օրինակ բերել, օրինակ պատկերացնենք որ նմանատիպ խնդիրը առաջանաց, ասում եմ, չտա Հայաստանում, հա։ Իա տարածման տեմպերը շատ ավելի բարձր կլինեն, քան թե այն ինչ որ ունեցավ կորոնայից Չինաստանը, որովհետև մենք չունենք ենթակառուցվածք, որը թույլ կտա արագ հասկանալ նույն քաղաքի մեջ փակել գտնել, հաստատել, մոտավորապես գնահատել հետևանքները, այդ ամբողջ ինֆորմացիայի վրա իրականացնել որոշակի քայլեր, հա, մենք այդ պարզապես ենթակառուցվածքը չունենք։ Ու այդ կբերի, որ այս ամեն ինչը շատ ավելի շատ կտարածվի, քան թե եղավ նենց ոնց որ էլի նենց աշխարհում մեկ տարածվեց, ասում առանձնապես մեծ տարբերություն չկա, հա, ասում ոնց, բայց այն տեմպերը, որ այդ ամբողջը բերեցնան, որ առաջի տեստերը արտադրեցին, հա, ինչ որ միանգամից դիագնոստիկայի մեխանիզմները բարձրաբանվեցին, հասկացան, որ կարևոր է կոնտակտների հետևելը, ցիրկուլյացիայի շտամերի տեսակները, այդ ամբողջ աշխատանքի մեջ կարևոր ներդրում ունեցել են գենետիկները, մոլեկուլային կենսաբանները եւ կենսաինֆորմատիկները։ Այդ տանդեմը եթե չլինի, չեմ խոսում բժշկական հատվածի մասին, իհարկե մենք բոլորս գիտենք թե բժիշկները ինչ հերոսական ինչ հերոսներ են եղել այս պատմության ընթացքում, բայց դրա գիտական ապահովման մեջ շատ մեծ դեր խաղացին հենց երեք մասնագիտությունները, որոնց մասին մենք խոսում ենք, հա, մոլեկուլային կենսաբաններ, գենետիկներ եւ կենսաինֆորմատիկներ։ Հիմա հատկապես պատերազմից հետո դրա մասին շատ է խոսվում եւ ես էլ հարցնեմ, կարելի է արդյոք ասել, որ ոլորտի զարգացումը մեզ մոտ նաեւ անվտանգային խնդիր է, հա, հենց այդ ձեր բերված օրինակով, որտեղ անվտանգությունը միայն ֆիզիկական ոչնչացման անվտանգությունը չի թշնամու կողմից։ Միանշանակ։ Օրինակ մի հատ ասում հակառասպելում չենք, բայց ասում այդ օրինակը ինձ թվում է շատ տեղին է բերել։ Մենք հաճախ երբ որ մենք խոսում ենք գենետիկական հետազոտությունների մասին եւ նրանց կարեւորության մասին, հաճախ մենք մեզ հակադրվում են որպես արգումենտ, որ հենա դուք կուսումնասիրեք, ուրիշները դրան կվերցնեն մեր համար, մեր դեմ կենսաբանական զենք կմշակվի եւ մեզ եւ այլն, հա։ Ու այդ մոտեցումը Շտրաուսի մոտեցման նման է դառնում, հա, մտցնես գլուխդ հողի մեջ ու չտեսնես որ այնտեղ ինչ-որ գայլը է, քեզ հետևից սկսում է ուտել։ Մենք չենք ուզում այդ հետազոտությունները անենք, որպեսզի մենք չիմանանք, բայց չենք հասկանում, որ ընթացքում ուրիշները եթե անեն, եթե անգամ այդ վտանգը կա, ինչը շատ տեսականորեն է, ֆանտաստիկ ժանրի մակարդակի։ Բայց ենթադրել, այդ դեպքում մենք չենք հետազոտում ու չենք մշակում պաշտպանական միջոցներ, բայց միաժամանակ հասկանում ենք, որ աշխարհում այդ նույն խնդրով զբաղվում են եւ անգամ բացառության սկզբում էլ հայուգեն կա։ Իհարկե, Հայաստանում հայերը ոչ միայն Հայաստանում, ամբողջ աշխարհում են, անգամ կարելի է բացառության սկզբունքով այդ զենքը մշակել, հա, եթե սան չենք ուզում, մնացած ինչ որ մնա, այդ նա ինչ որ մեզ պետք է։ Ու եթե մենք անգամ դա նայենք անվտանգության տեսակետից շատ կարևոր խնդիր է ունենալ կենսաբանական եւ բժշկակենսաբանության ոլորտում հետազոտություններ, որոնք որ մեզ թույլ կտան արագ արձագանքել կամական եկող վտանգի, դա լինի վիրուսային համավարակներ, ինֆեկցիոն համավարակներ, շատ տեսական կենսաբանական զենքը եւ այլն եւ այլն։ Որտեղ մենք այդ գիտելիքը չունենք, այդ չի նշանակում, որ ուրիշները չունեն։ Նշանակում որ մենք չունենք։ Այստեղ պետք է նաև երևի լայնանալ, այսինքն միայն մարդու գենոմային հետազոտությունների մասին չի խոսքը, բազմաթիվ ուրիշ օրգանիզմներ կան, եւ մարդը եսակենտրոն օրգանիզմ է։
Հա, ու իրականում թե կենսանվտանգության ու մի քիչ դեպի ապագա նայենք, հա, մենք հիմա գիտենք կան X թվով խնդիրներ եւ նաեւ մարտահրավերներ ու ինովացիաներ, ապագայում դրանց տիվը հարապատկվելու է ու օրինակ հիմա կենսանվտանգության տեսանկյունից լավ արագ զարգացող ճյուղ հանդիսանում անգլերեն կոչվում է genetic engineering attribution, հայերեն չգիտեմ դրան համարժեքը կա թե չէ, բայց իմաստը նրանում է, երբ դու հասկանում ես օրինակ ինչ որ դնթ հաջորդականություն արհեստածին է թե ոչ, նույն կորոնայի դեպքում այդ հարցը ակտուալ էր, երբ ուզում էին հասկանալ օրինակ այս վիրուսը ինչ որ մեկը ստեղծել է թե չէ, ու չնայած այս օրերում ավելի հավանական է, որ ինքը բնական ծագում ունի, բայց բոլոր երկրներում արևմտյան հատվածի կամ զարգացած հատվածի հիմա աշխատում են այն ուղղությամբ, որպեսզի պատրաստ լինեն նրան, որ կամայական դեպքում իրանք կարողանան ասել արհեստածին է թե ոչ, եւ օրինակ դա բավականին հայտնի կենսանվտանգության խնդիր է, բայց իրականում աշխարհն այնպես է զարգանում, որ ինովացիաների եւ օգուտներ քաղելու վրա ֆիքսվելը երևի ավելի ճիշտ մոտեցում է, քանի որ երբ դու ունես մարդկային ներուժը եւ այն ռեսուրսները, որ օգտվես ինովացիաներից, դու անպայման նաեւ այդ նույն ռեսուրսը կարող ես օգտագործել անվտանգությունը ապահովելու համար, մեկը մյուսից առանձին չի լինում, իսկ ինովացիաների տեսանկյունից օրինակ եթե դու Հայաստանի կենսաբազմազանությանը ավելի լայնամասշտաբ մոտեցում ցույց տաս, այսինքն լայնամասշտաբ տվյալներ հավաքես, կարողանաս ուսումնասիրել եւ հասկանալ թե նույն մեր խաղողի գենոմի ուսումնասիրությունները, նույն մանրէների ուսումնասիրությունները, իրենք այնքան նոր բաներ թույլ կտան մեզ ստանալ, որ Հայաստանը արդեն նոր բան կարող է առաջարկել աշխարհին։ Իսկ նմանատիպ հետազոտություններ անելու համար մենք պետք է կարողանանք արդիական եւ տվյալահեն մոտեցում ցույց տալ հետազոտություններին։ Հիմնադրամը մասնավոր է։ Ճիշտ եմ հասկանում։ Հիմնադրամը ոչ պետական է այս պահին, չնայած ինքը միտված է հենց Հայաստանում համագործակցել տարբեր գիտահետազոտական ինստիտուտների հետ եւ իրականում ապագայում մենք հույս ունենք, որ պետության հետ սերտ համագործակցություն կլինի։ Ինչու ինքը մասնավոր ստեղծվեց, ինչ որ ժամանակ է պետք, որպեսզի կարիքը ցույց տաս, կարիքը բացատրես եւ այլն, ու այդ ժամանակը մենք այս պահին ցավոք չունենք։ Այսինքն հաշվի առնելով կենսաբժշկությունը Հայաստանում երևի մի 50 տարի հետ է Հայաստան աշխարհի զարգացումներից ու երբ նայում ես, որ աշխարհը զարգանում է այս արագությամբ, իսկ դու զարգանում ես այս փոքր արագությամբ, այդ անջրպետը քանի գնա ավելի ցավոտ է լինելու մեզ համար, այսինքն մենք հետ ենք մնալու ամեն ինչից եւ մարդիկ հասկանալու են, որ դրսում կարելի է օրինակ շատ արագ գենետիկական հիմքներով իրենց բոլոր հիվանդությունները բուժել, իսկ Հայաստանում դա այլևս անհնար է, որ դրսում տնտեսությունը, գյուղատնտեսությունը շատ արագ զարգանում է եւ գրեթե առանց կորուստ կարողանում են մարդիկ աճեցնել, իսկ Հայաստանում անվտանգության խնդրին ենք արկում ոչ միայն անվտանգության, այսինքն վաղը մյուս օր բոլոր երկրներում շատ ավելի էժան կարող են արտադրել ամեն ինչ, իսկ Հայաստանը նույնիսկ այդ տեսանկյունից հետ մնա, հա եւ այս արագությունը հաշվի առնելով մեզ պետք է շատ արագ գործել։ Եվ մեր իհարկե նպատակն է, որ մենք ընթացքում անընդհատ կարողանանք ցույց տալ, որ մենք նախ կարում ենք, երկրորդը այդ կարիքը կա, այսինքն կա տեղ, որտեղ այդ հնարավորությունները մեր առջև կբացվեն, եթե ունենանք մարդկային ներուժը։ Գիտեք, հաճախ գոնե մեդիա դաշտում ես տեսնում եմ դա դեռևս հիշում եք կորոնավիրուսի ժամանակ, երբ թեստերի մասին էր խոսքը գնում, ես տեսնում եմ քննադատություն, որ իմաստ չունի Հայաստանում այսքան ներդրում անել, եթե կարելի է դրսից բերել, եթե կարելի է օգտվել դրսի ինստիտուտների, այսպես ասած, ձեռքբերումներից։ Այստեղ, բայց ինձ մոտ ուրիշ հարց է առաջանում, իմ տպավորմամբ աշխարհը
գնալ դրան է գնում կամ միգուցե արդեն եկել է բաժանվում է երկու մասի, հա, գիտական product արտադրող երկրներ եւ գիտական product-ից օգտվող երկրներ։ Հիմա որպեսզի դառնաս արտադրող երկրներ, իսկ ոնց հասկանում եմ այդ երկրներն են առաջին A կատեգորիայի մեջ մտնում։ Երևի թե ներդրումներ են պետք, բայց մեզ համար արդյոք այդ ներդրումները շատ ավելի թանկ չեն լինի, քան արդյունքը։ Գնա։ Խնդրեմ։ Տեսեք, բաժանումը ճիշտ է, հա, օգտվելու դեպքում իհարկե շատ դեպքերում պետքա ճիշտ որոշում կայացնել, դու պետքա օրինակ նույն DNT-ի հաջորդականության ընթերցումը անես քո ենթակառուցվածքից օգտվելով, թե ուղարկես Կորեա կամ Չինաստան, որտեղ շատ ավելի էժան են անում, եւ այստեղ գալիս է մի օրինակ բերեմ, եթե դու ուզում ես արդյունաբերություն ունենալ Հայաստանում կենսատեխնոլոգիական, որը մրցակցային առավելություններ ունի աշխարհի հետ, դու չես կարող այդ outsource անել, հա, անել այլ երկրներում։ Ես գիտեմ մի ընկերության օրինակ, որ ստեղծվելու պահին կարող էր օրինակ ստեղծվել Հայաստանում, բայց չի ստեղծվել, քանի որ չկա ենթակառուցվածք, քանի որ ընկերությունները իրենք արագություն են սիրում։ Այսինքն դու չես կարող սպասել, որպեսզի ուղարկես քո նմուշը այլտեղ, ավելի էժան սեգմենավորել եւ հետ բերել։ Որոշ գիտահետազոտական նախագծերի դեպքում դու դա կարող ես անել ու միգուցե շատ ավելի խելամիտ է այդպես վարվել, հա։ Ու այստեղ շատ կարևոր է հասկանալ, որ եթե վաղը մյուս օր մենք համոզենք թե պետությանը կամ ինչ որ ընկերությանը որ մեծ ներդրում անել Հայաստանում, հա, օրինակ $100 միլիոն ներդրում, եւ այդ կենսատեխնոլոգիական ընկերությանը անհրաժեշտ կլինի 100-ից 200 գենոմիկայի ոլորտի մասնագետ, որպեսզի աշխատի այդ ընկերությունում։ Մենք պատրաստ ենք այդ ներդրմանը, թե չէ։ Այս պահին մենք դրան պատրաստ չենք։ Իհարկե, իդեալական տարբերակում պետությունը ինքը պետքա ներդրում անի, որպեսզի ստեղծի այդ մարդկային ներուժը եւ պատրաստի, այսինքն զուգահեռ պետքա եւ ենթակառուցվածքների մեջ ներդրումներ արվեն եւ մարդկային ռեսուրսի։ Մենք օրինակ այս հիմնադրամով կկարողանանք մարդկային ներուժի վրա աշխատել, որպեսզի թե ստեղծենք այդ բանը, հա, trust, այսինքն վստահությունը, որ մենք կարող ենք այդ ներդրմանը համապատասխան գործել, վստահությունը, որ մենք կունենանք այդ մարդկային ներուժը եւ հետո արդեն պետք է այդ ներդրումները արվեն պարտադիր։ Ավելացնելիս։ Դե իրականում հարցը շատ տեղին է եւ ինչ առումով, բարձր որ երբ մենք ունենք սահմանափակ ռեսուրսներ, հա, ապա ամեն մի դրամի վրա պետք է երկար մտածել, իրան ոնց օգտագործել, հա։ Բարձր իհարկե բազմաթիվ տեխնոլոգիաների եւ բանի առումով հասկանալի է, որ ավելի հեշտ է գնել, հա, վերջնական product-ը, քան թե մշակել զրոյից։ Սակայն այստեղ մյուս կողմից այ գալիս այդ պահը մենք օգտագործող ենք, թե ստեղծող ենք, որովհետեւ ամեն օգտագործողի պարագայում դու միշտ օգտվում ես երկրորդ կամ երրորդ թարմության, հա, ինչ որ բաներից, բուլգարկայի ասած «Рыба второй свежести», հա, երբ հայրը թասնելու, իսկ երկրորդը դու պետքա սպասես, ու սպասես անհասկանալի ինչքան ժամանակ։ Ու արդյոք եթե ինչ-որ բանի դու պատրաստ ես սպասել եւ կարող ես սպասել, որտեղ իրանք ինչ-որ տենց առանձնապես մեծ ազդեցություն չեն, բայց բաներ կա, որին դու չես կարող սպասել, հա։ Օրինակ էլի վերցնենք այդ տեստերի պատմությունը, խնդիր կա օրհասական այս պահին ինչ-որ բան ունենալ։ Այն երկրները, որոնք այս պահին ինչ-որ բան ունեցան, շատ ավելի լավ անցկացրեցին, հա, ամեն ինչ, քան թե նրանք, ովքեր սպասում են, որ երբ կլինի այն մի երկրում կարտադրվի ինչ-որ բան, որ հետո նրանք կկարողանան ձեռք բերեն, արդյոք կկարողանան ձեռք բերել, թե չէ։ Ու եթե վերցնենք, իրականում մեզ պետք չի ամբողջությամբ արտադրական ցիկլները։ Նույն եթե վերցնենք Apple-ի հեռախոսների արտադրությունը Ամերիկայում չի։ Ինքը Չինաստանում է, բայց ինովացիաների ստեղծումը, հա, որը որ բերում է այդ շղթայի ամենակարևոր հատվածին, արվում է ԱՄՆ-ում։
մենք պետք է կարողանանք դառնանք այդ ինովացիոն երկրներ։ Մեզ պետք չի ամբողջությամբ ամբողջ արտադրությունները, որոնք աշխարհում գոյություն ունեն, ունենանք Հայաստանում։ Մեզ պետք է ունենալ ենթակառուցվածք, որը կարողանա գեներացնել ինովացիա, որը պահանջված լինի, ու արդեն այդտեղ այդ ինովացիայի տրանսֆերից ստանալ օգուտներ պետության համար։ Դա նաև ծանրացնում է երևի թե պետության քաղաքական կշիռը, էլի միջազգային։ Միանշանակ։ Մեր պետության մոտ այսօր կա գիտակցում այն ամենի ինչի մասին մենք խոսում ենք հիմա, նաև խոսում ենք տարբեր գիտնականների հետ, այսօր խոսվում է անդադ գիտության ֆինանսավորման մասին, ազգային ժողովի ամեն տեղից դուք տեսնում եք գիտակցում։ Տպավորությունն այնպեսին է, որ ինչ որ օդում կախված կարիքի գիտակցում գուցե կա, բայց դեռևս ռազմավարության մակարդակով, այսինքն հասկանալը, որ բացի նրանից, որ մեզ գիտությունը պետք է ինչա պետք եւ որտեղից է պետք սկսել, դեռևս ինքս անձամբ չեմ նկատում։ Գիտեք, ինձ մոտ ինչ տպավորություն է։ Խոսքի մեջ ասվում է, որ գիտակցում կա, բայց ինչ որ պահ, երբ արդեն պետք է կոնկրետ քայլերի վրա աշխատել, ես պատկերացում չունեմ, թե որ խողովակում, հա, որ աստիճանի վրա։ Կարծես թե ինքը խցանում է տեղի ունենում, կանգնում է։ Ինչ որ խճճված, քարկապ ընկած Այո, մեզ տպավորություն աբստրակտ գիտակցում բոլորի մոտ կա, այս պատերազմից հետո այդ աբստրակտ գիտակցումը եւս ավելի շատ ավելի ցայտուն դարձավ, որ հա պետք է, բայց իրականում ոնց որ պետքի ռեալիզացիայի մեխանիզմը ստամա ոչ ոք լավ չի պատկերացնում։ Ու հատկապես ինձ դու չի գալիս մոտեցումը, երբ որ խոսք գանացում, եկեք մենք տեսնենք դուք ինչքան լավն եք, հետո մենք տեսնենք դա ոնց ենք անելու կամ ինչ ենք անելու ձեր հետ, հա։ Որտեվ ոնց որ բոլորը պետք է հասկանան, որ եթե հիվանդը քրոնիկ հիվանդ է, իրան չի կարելի ասել մինչև չլավանաս քեզ չենք բուժի։ Պետք է բուժես, որ ինքը լավանա։ Ու խնդիրներն այնքան շատ են, որ իրականում գալիս է պահ, երբ որ պետք է հստակ ձևակերպել մի քանի գերակա ռազմավարական ուղղություն։ Մենք հիմա ունենք որ ձևակերպված, որ կոչվում է, որ հիմա Հայաստանի գերակա ուղղությունների գիտության մեջ բոլորն են, նաև տեզիա գնացությունը միասին։ Որտեվ պարզապես, քանի որ երբ որ գրում էին, ոչ մեկին ոչ ոք չի միտք օգտագործել, որպեսզի իսկապես վերլուծություն անի եւ հասկանա ինչա գրում։ Գրված է, սկսած այնտեղ, չգիտեմ, ֆիզիկայից վերջացած նանոտեխնոլոգիաներով Հայաստանի բոլորը գերակա գիտական ուղղություններն, հա։ Ու հիմա մենք կանգնում ենք փաստի առաջ, որ մենք ունենք շատ մեծ քանակով խնդիրներ ու չգիտենք իսկապես որտեղից սկսել լուծել։ Ու ոչ ոք չի փորձում այդ սկսելը հասկանալ։ Ես ինչա հիմնադրամը ոչ պետական, հա, որովհետև կամական դեպքում երբ դու գնում ես առաջարկ ես անում պետությանը ուղղության զարգացման վերաբերյալ, դա դառնում է երկարատև, շատ դանդաղ process, որի հիմնականը հանդիսանում է իսկ ինչքան գումար դա կբերի մեզ այսօր, երեք ավելի շուտ, հա։ Ինչը սխալ մոտեցումը հենց ամենա իր հիմքից, որտեղ երբ որ մենք զարգացնում ենք, պետք է հասկանանք ինչ ռազմավարական ուղղություններ մեզ պետք են Հայաստանում, իրանց սկսել զարգացնել ու հասկանալով, որ դա կբերի այդ ամբողջը, բայց իմաստը մենք պետությունը ՍՊ չի, որ մտածում աստեղ խանութը բացի փող կգա, թե փող չի գա, պետությունը ինքն էլ պետք է հիմնադրամի նման աշխատի եւ հասկանա որն են այն գերակայությունները, որոնք որ զարգացումից հետո արդեն կստեղծվեն այն ՍՊ-ները, որոնք այդտեղից արդեն կսկսեն գեներացնել ինչ որ գումարներ եւ այլն, հա։ Ու այդ մենք ունենք պահանջարկ, մենք ունենք ռեսուրսներ, բայց հələ որ մենք չունենք այդ մեխանիզմը, որը որ ռեսուրսների կարողանա ռեսուրսները ճիշտ միացնի պահանջարկին եւ ձևակերպի մեխանիզմներ, որով
սա եւ սա իրար հետ սկսեն նույն հարթության մեջ գտնվել, էլի։ Ես փորձեմ մի քիչ ավելի պատկերա, որ իմ պատկերացմամբ ձևակերպել ողբերգական վիճակը հայոց գիտության, հա։ Պատկերացրեք ունենք լիճ, հա, որտեղ մտնում են գետեր, անընդհատ դուրս են գալիս, այդ լիճը անընդհատ թարմանում է, ունի իր էկոհամակարգը, այսպես ասած։ Հայաստանում այդ գետերը ինչ որ մի պահ չորացել են, ներհոսք բացարձակապես չկա, լիճը չորացել է, դարձել է փակ համակարգ, աղակալել է։ Անկամ այնքան է քչացել, որ ինչ որ լճակներ են առաջացել, որոնք իրար հետ ընդհանրապես չեն համագործակցում, խոսքը տարբեր ինչ որ գիտական ուղղությունների մասին է։ Ու գիտակցումը չնայած կա, որ գիտությունը պետք է, բայց միևնույն է, այն տրամաբանությամբ են ձևակերպում այդ պակասը, որ կարելի է անձրևաջրերի խնայողությամբ այդ լիճը նորից բարձրացնել։ Այսինքն դեռևս չեն այդ գիտակցությունը մենք չենք զգում, որ իրոք ողբերգական է ու այդ ներհոսքի վրա է պետք աշխատել։ Ու այստեղ երկու խնդիր կա, հա, մենք չենք կարող միայն եղած ռեսուրսներին մի քիչ ավել աջակցելով որևէ բանի հասնել։ Մենք պետք է եւ շատացնենք մեր գիտահետազոտական թիմերի թիվը, քանի որ գիտությունը ինքը վակուումում չի առաջանում, այդ լճակները պետք է իրար հետ խոսեն։ Եվ երկրորդը մենք պետք է փորձենք ներհոսքի վրա աշխատել։ Եվ այդ ներհոսքի վրա աշխատելու մեխանիզմները շատ են, բայց հիմնականում պետքա կարողանալ գրավիչ լինել դրսի մասնագետների համար, քանի որ Հայաստանի համալսարաններից ներսից բնականաբար այդ փակ համակարգում դու չես կարող, դու պետքա բացվես եւ սկսես համագործակցել աշխարհի հետ։ Եվ այդ գիտակցությունը միանշանակ չկա այս պահին, հա։ Ու բացի դրանից մի նորից այսպիսի բան է, որ գիտությանը վերաբերում են որպես միայն ինովացիաների, նաև նոր տեխնոլոգիաների, հա, աղբյուր, բայց գիտության ոչ անուղղակի օգուտների մասին, որոնք անուղղակի ձևով շատ ավելի արագ եւ շատ ավելի կարճաժամկետ կտրվածքով են պետությանը օգուտ տալու, դրա մասին չի խոսվում։ Այսինքն բոլորի համար օրինակ տրագեդիա է, երբ մարդը ասպիրանտուրայից հետո լքում է գիտության ոլորտը եւ գնում արդյունաբերություն, չնայած իրականում հենց դա գիտության ամենամեծ տված օգուտն է, որտեղ դու ապահովում ես մասնագետների, ովքեր գիտական դպրոցով են անցել, շրջանառություն եւ մուտք դեպի տնտեսության այլ ճյուղեր, որտեղ իրանք իրանց արժեքն են ստեղծում։ Այդ գիտակցությունը նույնպես մենք այս պահին չենք զգում, մենք միայն զգում ենք, որ փորձում են ամեն դեպքում, ինչը ճիշտ է, գումարները այնպես տնօրինել, որպեսզի իրենք օգուտը տան, բայց այդ օգուտը միայն հենց այս պահի ինովացիայի մեջ են տեսնում։ Այդ հանրային ընկալումն էլ կա, չէ՞, որ գիտություն չէ փղոսկրե ամրոց է, հասարակությունից կտրված, մենք մեզ համար, գիտնականները այնտեղ իրանց համար, հա, եւ միգուցե ինչ որ անհատները հասարակ կարող են հիմնադրամին մասնակցեն, այսինքն նպաստեն հիմնադրամի զարգացմանը բոլոր ցանկացողները։ Իհարկե, ընդ որում տարբեր մասնագետների, տարբեր մասնագիտությունների կրողները մենք այս պահին մոտակա ամիսներին հիմնադրամի հիմնական նպատակը լինելու է տաղանդների հավաքագրումը, որպեսզի ինքը հիմնադրամը գիտահետազոտական ֆոկուս ունի, հա, իր նպատակը գիտահետազոտական խմբերի ստեղծումն է եւ գիտահետազոտական նախագծերի իրականացումն է, բայց հաշվի առնելով, որ մենք ունենք թե կրթական, խողովակի կրթական հատվածի խնդիր եւ թե արդյունաբերական հատվածի խնդիր, մենք մոտակա ամիսներին փորձելու ենք պատրաստել նյութեր, պատրաստել դասընթացներ, որպեսզի ներգրավենք ուսանողների եւ իրենց տանք այդ գործիքները, այդ գիտելիքները, լրացնենք այդ բացը, թե ծրագրավորման կամ տվյալագիտության ոլորտի ուսանողների մասին է խոսքը եւ թե կենսաբանների եւ այս տաղանդների բանը ստեղծելու համար, ավազանը ստեղծելու համար մեզ շատ օգտակար կլինի ներգրավել թե կենսաբանության ոլորտի մասնագետների եւ թե տվյալագետների, ովքեր պատրաստ են այդ մենթորի կամ գիտական տարբեր նախագծերի թեզերի ղեկավարի դերը ստանձնել, թե Հայաստանից եւ թե արտասահմանից։ Ինքը հիմնադրամը կայք ունի։
Կայք դեռևս չունի, բայց 1-2 շաբաթից կայքը կլինի, իսկ բոլոր հարցումները կարող են info@abi.am հասցեով դիմել։ Եվ բացի մասնագետներից նաև ունենք ֆինանսական աջակցության կարիք եւ ելի եթե մարդիկ լինեն, որ ցանկություն հայտնեն մեզ աջակցել, այդ հասցեով կխնդրենք իրենց հարցումն ուղարկել։ Աջակցեն գիտությանը, զարգացմանը Հայաստանում։ Իրականում հիմնադրամի իմ համար որպես արդեն գործատուի, հա, հատվածներ, իրականում մենք համագործակցել ենք շատ սերտորեն բարձրադա, բայց որպես հիմնագիտահետազոտական կառույց, որին պետք է նմանատիպ կադրեր, ես շատ շահագրգռված եմ այս նախաձեռնությամբ, որովհետև մեր արկամ իսկ փորձից ցույց է տալիս, որ լինելով Հայաստանում, լինելով ոչ շատ մեծ խումբ, մենք համարյա շատ հաճախ ստանում ենք առաջարկներ այն կենսաբաններից, ովքեր ունեն տվյալներ, բայց չգիտեն իրանց հետ ինչ անել, ու դա խոսքը գնա ոչ թե Հայաստանի մասին գիտնականների, այլ արտասահմանից, Ամերիկայից, Չինաստանից, Ճապոնիայից, Եվրոպայից, հա, որոնք որ իրանց պետք է խորհրդակցություն, օգնություն, համատեղ հետազոտություն, որտեղ իրանք կարողանան իրանց տվյալներից ստանալ այն արդյունքը, գիտելիքը, որ իրանց պետք է, ու մենք մեր փոքր գիտական խմբով պարզապես ի վիճակի չենք լինում համատեղել մեր սեփական գիտական հետաքրքրությունները նմանատիպ հետազոտական առաջարկները, որոնք որ շատ կարևոր են եւ շատ մեծ, հա, ինչ որ հետագայում կարող են արդյունք ունենալ, ու մենք ճղվում ենք մեջտեղ, էլի, որովհետեւ մենք 5 ենք կամ 7 ենք, հա, եթե մենք լինենք 20 հոգի, շատ ավելի լավ բաշխում կներ։ 20 հոգու դեպքում մենք արդեն կկարողանանք նաև եւս 20-ի պատրաստել ու այդ բանի պես կաճել, հա, շղթայական ռեակցիայի պես կաճել։ Ու հիմնադրամը բացի իր հետազոտական մասից ամենակարևորը այդտեղ կգեներացվեն կադրեր, որոնք որ վիճակի կլինեն ոլորտը տանել առաջ։ Իրականում հենց այդ ներհոսքի երևի լավագույն ձևը, որպեսզի դու կարողանաս համագործակցել աշխարհի տարբեր կենտրոնների, լաբորատորիաների եւ արդյունաբերական կենտրոնների հետ, կենսաինֆորմատիկան լավագույն լուծումն է, որովհետեւ յուրաքանչյուր գիտական խումբ շատ ուրախ կլինի կենսաինֆորմատիկների հետ համագործակցել եւ եթե մենք լինեինք, այդ նախագծերը շատ են, ոնց որ Արսենը ասաց, մարդիկ քիչ, եթե մենք լինեինք շատ, այդ դեպքում մենք հնարավորություն կունենանք բազմաթիվ համագործակցություններ ստեղծել, իսկ այդ միջազգային համագործակցությունների ցանցը ինքը օգտակար է թե նոր մարդկանց ներգրավելու տեսանկյունից, եւ թե ամենակարևորը նորարարության համար միջավայր ստեղծելու տեսանկյունից, որովհետեւ երբ դու անընդհատ ներգրաված ես, անընդհատ տեղյակ ես նրանից, թե ինչ է կատարվում աշխարհում, մարդիկ ինչով են այս պահին զբաղվում, անգամ մինչև իրենց հոդվածների հայտ գալը, այդ դեպքում նորարարությունները տեղ են ծնվում, դու միշտ հասկանում ես, որտեղ կա այն բացը, որը պետք է լրացնես ու մենք մեր խմբով Արսենը որ նշեց, ծառայություններ ենք մատուցել աշխարհի տարբեր կազմակերպությունների կենսաինֆորմատիկայի տվյալների վերլուծության, ընդ որում երևի կարևոր է նշել, որ մենք շեշտը չենք դնում էժան աշխատուժի վրա, այն բոլոր դեպքերում, երբ մենք այդ ծառայությունը մատուցել ենք, մենք դա արել ենք հենց մեր օրիգինալ մոտեցումների շնորհիվ, այսինքն մենք ինչ-որ ալգորիթմներ ենք մշակել, որ ուրիշները չէին մշակել եւ հենց այդ ենք առաջարկել աշխարհին, ինչը բավականին կարևոր կետ է ու ինքը իր հետ համագործակցությունների շատ ավելի լայն շրջանակ կներգրավի եւ կբերի։ Շատ լավ, շատ շնորհակալություն, մեր ժամանակը սպառվում է, եթե ավելացնելու ինչ-որ բան ունեք, խնդրեմ, եթե Եվ թե ավելացնելու միակ բանը պետք է լինի, որ վերջապես պետք է կարողանանք մենք ունենանք ճիշտ տեսլական ու համապատասխանաբար մեխանիզմներ իրականում Հայաստանում գիտությունը զարգացնելու։ Միայն խնդիրները վերհանելով մենք հեռու չենք գնա, մեզ պետք է բացի խնդիրները վերհանելուց նաև ունենալ հստակ մոտեցումներ այդ խնդիրների լուծմանը։ Բազարը միանգամից բոլոր խնդիրները լուծել հնարավոր չի, բայց դա չպետք է կանգնեցնի մեզ, պետք է ընտրել մի խնդիրը,
ու այդ խնդիրը լուծել։ Այդ խնդիրը լուծելուց հետո երկրորդ խնդիրը շատ ավելի հեշտ կլինի, հա, լուծել եւ մղել ընդհանուր ոլորտը առաջ։ Ու պետք չի վախենալ խնդիրների քանակից, բացապես պետք է անցնել գործի եւ փորձել այդ հարցերը կարգավորել։ Հիասթափվելու համար արդեն ուշ է։ Այո, վաղուց։ Շատ լավ, շատ շնորհակալություն։ Ես մեր ռադիո լսողներին եւ ռադիոդիտողներին հիշեցնեմ, որ դուք դիտում եւ լսում եք Թարմ ուղեղով հաղորդաշարը։ Այսօր մենք հյուրընկալել ենք մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի տնօրեն, կենսաբանական գիտությունների դոկտոր Արսեն Առաքելյանին եւ կենսաբանական գիտությունների թեկնածու Շվեդիայի Կարոլինսկա ինստիտուտի գիտաշխատող Լիլիթ Ներսիսյանին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։